ես հերապահում եմ ասել պարոն Լազարյանի հետ, այն միտքն է հնչում է, որ եթե կան լուծումներ, ռեզերվեր, որի արդյունքում կարող ենք խուսափել այս փուլում այս ցանկացումից, Որպես տնտեսագետ Մելքումյանը նշեց, թե ինչ լուծումներ ու ռեզերվներ է տեսնում, որոնք թույլ կտան խուսափել էլեկտրաէներգիայի թանկացումից։ Ըստ պատգամավորի, այսպես ասած, շանգլուխը թաղված է արտադրող կայան հետ հարաբերություններում։ Տաշնակցություն խմբակցության ղեկավար Արմեն Ռուստամյանը կարծիք հայտնեց, որ պետք է համակարգային փոփոխություններ իրականացնել։ Նրա կարծիքով սակագինը բարձրացնելու որոշումը քաղաքականն է։ Իշխանությունները փողի կարիք ունեն և դա անում են երկու ճանապարով՝ ժողովրդից են կորզում և վարկեր վերցնում, ինչի արդյունքում նաև արտաքին պարտքն է ավելանում։ Մենք ունենք էներգետիկ համակարգ, որը պետք է հիմքը հանդիսանար տնտեսության համար, դառնալ նրա շարժիչ ուժը։ Ըստ էության ականատես ենք, որ այդ համակարգն էլ գնալով իր այդ դերը կորցնում է։ Հայաստան ուներ այդ ամբողջ ռեսուրսը, եւ այստեղ ճիշտ են ասում, մենք արտահանող ենք եղել էներգիայի, միակ այսպես ապրանքը, որը ստաբիլ Հայաստանը կարողացել է արտահանել, դա էներգիան է եղել, եւ հիմա սա էլ է հարվածի տակ, եւ սրանից բխելու են շատ ավելի ծանր հետևանքներ տնտեսության համար։ Եվ ուրեմն մենք իսկապես լուրջ հարց ունենք տնտեսությունը փրկելու։ Փակ տարածք է, այո, չկա որովե այս թափանցիկ հայացքովսի վերանգը ինչ է կատարում այնտեղ, ինչի արդյունքում մենք հայտնվել ենք այս իրավիճակում։ Եվ մի այսպիսի ավանդույթ է ձևավորել քաղաքական հարաբերությունը, որ փաստարարը չի կարողանում, որ գիտեք, մենք այսքան պարտքի տալ, ինչպես ասենք 300 միլիոն դոլարի պարտքը գազի հետ կապված, մենք էլ անկախ արդյունքում ասենք, թե դա այսքան պարտք է։ Լուրջ մեծ վարկեր վերցվում են, ծախսվում են կամ մսվում են, արդյունքում նշված է էֆեկտները չեն երևում աշխատության կորուստների և շահութաբերության վրա։ Այստեղ լուրջ ռիսկեր կան, կորուստյան ռիսկեր կան։ Խորհրդարանական ոչիշխանական ուժերը շարունակելու են պայքարը և պատրաստում են իշխանություններին ներկայացնել հակափաստարկներ, որ այդ որոշումը սխալ է։ Քառակի բոլոր քաղաքական ուժերի ներկայացուցիչները կարծիք հայտնեցին, որ էլեկտրաէներգիայի սակագնի բարձրացումն իր հետ բերելու է նաև գնաճ, ինչը հերթական անգամ խփելու է սոցիալապես անապահով խավերի գրպանին։ Ի դեպ, քառակի ուժերն անդրադարձան նաև հանրապետության նախագահի անձնարարականին, սակագնի բարձրացման հետևանքները սոցիալապես անապահով ընտանիքների համար մեղմելու հարցին։ Այս ամեն ինչից հետո լինելու է գնաճ, նույն այդ շեմն է փոխվելու, չէ՞։ Նվազագույն բյուջեի շեմը փոխվում է, երբ որ ավելանում են գները, գնաճը տեղի ունենում եւ այլ եւ այլ։ Այսինքն նրանք, ովքեր աղքատ չէին անգամ այս պահին, հետո են հայտնվելու աղքատության մեջ։ Այսինքն այս ամենը հաշվարկված չի, փոխկապակցված չի։ Իշխանությունները գործում են պահի ազդեցության տակ։ Գազի գնի թանկացման հետ կապված չեն արել։ Այսինքն սա քամի է, սա փուչ խոստում է եւ անգամ այդ խոստումը չի իրականանալու։ Իսկ եթե անգամ իրականանա, ոչ մի խնդիր չի լուծելու։ Տպավորությունը ստացվում է, որ 3 նոր պարոն Սերսարյան տեղյակ եղել, որ թանկացում է տեղի ունեցել։ Հասկանալի է, որ դա ուղղակի ինչ-որ մարտավարական քայլ է, ինչ-որ բան ասելու համար։ Պետք է համակարգային լուծում տալ, մասնակի լուծումները ընդունելի չեն։ Հարակը չի բացառում այս հարցով սահմանադրական դատարան դիմելու հեռանկարը։ Քաղաքացիական հասարակության հետ նույնպես համագործակցելու են։ Պատգամավորները նշեցին, որ քարյակը միայն պահանջներ չի ներկայացնում, խնդիրը լուծելու առաջարկներ է անում։ Եթե այդ առաջարկներին ականջալուր չլինեն իշխանությունները, սեպտեմբերին արդեն հոդս կցնդի ամառային արձակուրդային տրամադրությունը։ Նրանք դարձյալ հայտարարեցին, որ իրենց նպատակը երկրում ցնցումներ առաջացնելը չէ, այլ լուծումներ գտնելը, որպեսզի արտագաղթի հերթական մեծ հոսքի ականատես չլինենք։ Կարեմ Անգասարյան, Արտյոմ Սարգսյան, Երկիրն այսօր։